Բարևձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Վանալիջը պետք է վերաթարնա իրական դիրոճը, Արեմտյան Հայաստան։ Հայաստան ինժեներական շաբաթին կմասնակցին ներկայացուցիչներ Եվրոպայեն, Ամերիկան Միացյալ Նահանգներեն, Աֆրիկայեն։ Արցախի Կաշատաղի շրջանում վերածվել է 17-րդ քարու եկեղեցի։ Թուրքիան պետք է դադրեցնե Կիպրոսի ինքնիշխանական իրավունքներու դեմ անօրինական գործողությունները։ Մենք պատրաստ ենք բանակցելու Իրանի հետ առանց նախապայմաններու, Բոմբեյով։ 2019 թվականի Ավրորա մրցանակի շնորհման արարողությունը հոկտեմբերի 20-ին Երևանի մեջ։ Սամպիս Տիգրան Գիրակոսյանը դարձավ եվրոպական խաղերու հաղթող։ Վանալիջը մեր շնչառությունն է անունը գրող քիտաժողովի ընթացքին համանախագահները գոչերին փոլոր և հատկապես կանանց միանալու Վանալիջի մաքրության, բնապահպանական խնդիրներուն, ինչպես նաև այնտեղ բնակող կենդանական աշխարհի բազմազանությունը պահպանելու հարցերուն շուրջ։ Ինչու գանաց սա պատմություն ունի, գինը բոլոր ժամանակներու պատմության մեջ ամեն պահ ապստամբեր է բնության ոչնչացման թեմ։ Քիտաժողովին կմասնակցեին մեծ թիվով քաղաքապետարաններու միություններու, հասարակական գազմագերբություններու ներկայացուցիչներ։ Նպատակներ Բայկարիլ, Վանը և Անոր Ավազանը աղտոտվածութենեն և կեղդերեն փրկելու համար։ Շրջակա միջավայրի պաշտպաններու և պատմական մարմիններու կողմէ նպատակաուղվածություն կա նաև, որ դուների և աշխատավայրերու մեջ կոյացած նելոնի, թուղթի, ապագի, մեդաղի և յուղերու թափոնները վերացևավորվին ինը բասկ բնության։ Հունիսի 24-ին 28-ը Երևանի և Վանաձորի մեջ կայանալու է Հայաստան ինժեներական շաբաթ միջոցառումներու շարքը, որ հնարավորություն պիտի դա աշխարհին ներկայացնելու հայկական տեխնոլոգիական ներուժը ու արտադրանքը։ Արմենպրեսի հաղորդման բասոր մասին հունիսի 22-ին լրակրողներու հետ հանդիպման ըսավ Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարի դեղակալ Քեղամ Վարդանյանը, նշելով նման մեծազավալ միջոցառման կարևորությունը, անսավ անամբողջությամբ հայկական է, քանի որ խոսնակներու մեծամասնությունը հայերն են։ Շաբթվա մեջ Հայաստանը պիտի հյուրընկալ է տարբեր գազմագերբություններու ներկայացուցիչներ Եվրոպայեն, Ամերիկան Միացյալ Նահանգներեն, Աֆրիկայեն։ Խոշոր ընկերություններն են Նիվիդիան, Նոքիան։ Երևանի և Վանաձորի մեջ գազմագերբող ցուցահանդեսային հատվածներուն տեղական և միջազգային 30 գազմագերբություններ պիտի ներկայացնեն իրենց արտադրանքը, լուծումներն ու ծառայությունները։ Շաբաթը կամփոփվի Պասոթիա Ռոք համերգով։ Արցախի Հանրապետության Կաշատաղի շրջանի հյուսիսային քյուղերեն Հոչանցի մեջ հունիսի 23-ին վերաօծվել է 17-րդ քարու երկրորդ կեսով թվաքրվող Սուրբ Ստեփանոս եկեղեցին։ Արմենպրեսի փոխանցմամբ վերաօծման գարկը գադարել է Հայաստանյանց Արաքելական եկեղեցի Արցախի թեմի հոգևոր առաջնորդ Բարքև Արքեպիսկոպոս Մարտիրոսյանը։ Վերաօծմանը հաջորդեր է գիրակնորիա պատարակ։ Եկեղեցի վերականգնման և վերանորոգման աշխատանքները իրականացվել են Թյուֆենկյան հիմնադրամի միջոցով։ Պատարակին հաջորդած ելույթի ժամանակ Կաշատաղի վարչակազմի ղեկավարը Ստեփան Սարգսյանը շնորհակալություն հայտնել է Թյուֆենկյան հիմնադրամին և շեշտադրել է նաև այն հանգամանքը, որ Հոչանցի եկեղեցի վերաօծումն ու վերակործարկումը մեծ առումով կխորհրդանշեն են հայրու վերադարձն ու վերադիրումը ազատագրված տարածքներուն։ Թուրքիան պետք է դադրեցնե Կիպրոսի ինքնիշխանական իրավունքներու դեմ անօրինական գործողությունները և ամբողջովին հարկե միջազգային իրավունքը, ասել է Կիպրոսի նախագահի քարտուղարի դեղակալ Վասիլիս Բալմասը։ Անոր խոսքով Թուրքիան կստեղծի ավելի շատ խնդիրներ բանակցությունները վերսկսելու չանկերու առջև, ինչ կընդգծի այդ երկրի ղեկավարության մեծամտությունն ու համագործակցելու ցանկության բացակայունությունը Կիպրական խնդիրը լուծելու երկարաժամկետ և փոխադարձ ընդունելի որոշումը գայացնելու նպատակին։ Գաղորդ է Կիպրուս Մեյլը, աննշերը, որ Թուրքիան կամահերանքով կվերապերի եվրոպական և միջազգային իրավունքի բոլոր սկզբունքներուն նկատմամբ, հասկացնելով, որ մտադիր է վերահսկելու միջերկրական ծովի ամբողջ արևելյան տարածաշրջանը։ Բալմասը նշերը, որ Եվրամիությունը լիովի համաձայն է Կիպրոսի և անորգանուներու հետ, ավելցնելով, որ Եվրամիությունը 28 պետություններու առաջնորդները միացայն ընդուներ են նախագահ Նիկոս Անաստասիադեսի առաջարկը Թուրքիա թե միջոցներ ձեռնարկելու վերապերյալ։ Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքարտուղար Մայք Պոմպեյոն հայտարարել է, որ գայացել է Սաուդական Արաբիա և Արաբական Միացյալ Էմիրություններ բարձի ծոցի մեջ ստեղծված ճգնաժամին շուրջ բանակցություններ վարելու համար, գաղորդել է AFP-ն։ «Մենք կքննարկենք Իրանի դեմ համաշխարհային ընդհանրությունը ստեղծելու հնարավորությունները», ասել է Պոմպեյոն։ Ան նշել է, որ Սաուդական Արաբիան և Ամերիկան Միացյալ Նահանգները հզոր տաշնակիցներ են Իրանի ներկայացուցած մարդահրավերի բարակային։ «Մենք պատրաստ ենք բանակցելու առանց նախապայմաններու, անոնք հաստատ գիտեն, որտեղ մեզ փնտրել», ասել է Պոմպեյոն լրակրողներուն։ «Ես վստահ եմ, որ այս պահին, երբ անոնք պատրաստ կլան համագործակցելու մեզի հետ, մենք կսկսենք երխոսությունը ավելցուցել», է ան։ Ավրորա համաշխարհային մարդասիրական մրցանակի շնորհման ամենամյա 4-րդ արարողությունը կգայանա Երևանի մեջ հոկտեմբերի 20-ին։ Այն փակացած պիտի լինի 2 մաս է՝ Ավրորա մրցանակի շնորհման արարողություն և նշանավոր Մարինյան թատրոնի սիմֆոնիկ նվագախումբի համերգ Վալերի Քերքևի ղեկավարությամբ։
Ավրորա Մարտասիրական նախաձեռնությունը այս մրցանակը շնորհե հայոց ցեղասպանությունը վերաբերողներուն անունով ի երախտագիտություն զանոնք փրկողներուն։ Եվրոպական երկրորդ խաղերով Հայաստանը առաջին ոսկե մեդալ նվաճեց սամբո մրցաթևին։ Արմեն Փրեսի հաղորդմամբ Մինսկի մեջ ընթացող Եվրոպական խաղերով սամբո մրցաթևի 52 կիլոգրամ քաշային գարկին եզրափակիչ դուրս եկել է Հայաստանի ներկայացուցիչ Դիքրան Գիրագոսյանը։ Վերջինս իր ուժերը չափերը ադրբեջանցի Ակհասիվ Սամաթովին հետ։ Հայ մարզիկը քերազանցել է իր մրցակիցին 4-0 հաշվով և դարձել է Եվրոպական երկրորդ խաղերով ոսկե մեդալագիր։ Միաժամանակ առաջին ոսկե մեդալը նվաճելով Հայաստանի հավաքականին համար։ Արեմտյան Հայաստանը գշնորհավոր է հայացքի մարզիկին և գհայտնե, որ Արեմտյան Հայաստանը հբարդ է նոր սերունդի հաղթանակներով։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկացնենք Սայատնովա երգչախումբ «Թալիշու ջամփեն թուզա» ստեղծագործությունը։ Սալովակյան ողջական դարբերակը ներկայացված Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։